Բրետանի տարբեր ստորաբաժանումները շարունակում են հանդես գալ 2015-ի կատարած աշխատանքների տարեկան հաշվետվության մարզի ղեկավարը լսել է Լոռու մարզպետանի անձնակազմի կառավարման բաժնին։ Մարզպետանի աշխատողների թվաքանակը համաձայն հաստիքացուցակից չի փոխվել։ Մարզպետանում աշխատանքի ընդունվել 12 քաղ ծառայող և 1 պայմանագրային աշխատակից։ Լոռու մարզպետը լսել է նաև զարգացման ծրագրերի և վերլուծության բաժնին, տվել հստակ հանձնարարական, ինչի մասին են բացթողումները և ինչի մասին են ձեռքբերումները։ Մարզկենտրոնում այսօր հացի գինը իջել է, գործադրի հանձնարարականից մինչև վանաձորյան խանութներ, պատկերն ինչպես է փոխվել։ Ֆորտունամազայնի եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյան եմ, բարև ձեզ։ Մարզպետանի տարբեր ստորաբաժանումները շարունակում են հանդես գալ 2015-ի կատարած աշխատանքների տարեկան հաշվետվությամբ։ Մարզի ղեկավարը լսել է Լոռու մարզպետանի անձնակազմի կառավարման բաժնին։ Մարզպետանի աշխատակիցների թվաքանակը համաձայն հաստիքացուցակից չի փոխվել։ Մարզպետանում աշխատանքի ընդունվել 12 քաղ ծառայող և 1 պայմանագրային աշխատակից, աշխատանքից ազատվել է 10 աշխատող։ Այլ մանրամասներ Վաչե Մատինյանն է գրիառել։ Լոռու մարզպետանի աշխատակազմի կառավարման բաժնի պետ Ախտաշես Ադլոյանը մարզպետ Արթուն Ալբանդյանի ներկայացրեց 2015 թվականին կատարած աշխատանքների հաշվետվությունը։ Ախտաշես Ադլոյանը ներկայացրեց բաժնի գործառույթների շրջանակներում տարվա ընթացքում կատարված աշխատանքները, այն է՝ քաղաքացիական ծառայողների և մարզպետանի ենթակայության հիմնարկ ձեռնարկությունների տնօրենների անձնական գործերի վարումը, քաղ ծառայողների վերապատրաստման կազմակերպումը, մրցույթների և ատեստացիաների կազմակերպումը և անցկացումը, պաշտոնյաների նշանակումն ու ազատումը, դրանց համավազ ժամկետների պահպանումը, թեստավորման հարցաշարերի և պաշտոնյաների անձնագրերի կազմում և այլ գործառույթներ։ Նա վստահեցրեց, որ ժամկետների ուշացումներ և բացթողումներ տարվա ընթացքում չեն ունեցել, որոշակի տեխնիկական թերություններ ուղղվել են շատ արագ։ Բաժնի պետը հավելեց նաև, որ մարզպետանի աշխատակազմի աշխատողների թվաքանակը համաձայն հաստիկացուցակից չի փոխվել և կազմում է 149 մարդ, որոնցից 133-ը քաղ ծառայողներ են։ Մարզպետանում կա 1 թափուր պաշտոն, ընտանիքի, կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժնի գլխավոր մասնագետ։ Ժամանակավոր թափուր պաշտոնները 2-ն են՝ առողջապահության բաժնի առաջին կարգի մասնագետ և զարգացման ծրագրերի և վերլուծության բաժնի առաջատար մասնագետ։ Պայմանագրային աշխատողները 9 են։ 2015 թվականին Լոռու մարզպետանի աշխատակազմում առաջատար պաշտոններ զբաղեցնելու համար հայտարարվել է 12 մրցույթ, անցեկացվել 11-ը, 1 մրցույթի համար դիմորդ չի եղել։ Ընդհանուր դիմորդների քանակը 37-ն է, մասնակիցները 28, իսկ 6 կրտսեր պաշտոնների մրցույթներին դիմել է 6 քաղաքացի։ Քաղաքացիական ծառայության պաշտոնում նշանակվել է 12 քաղաքացի, որից 1 գլխավոր պաշտոն, 5 առաջատար, 6-ը կրտսեր պաշտոն։ Վերապատրաստմանը մասնակցել է 35 քաղաքացիական ծառայող, շնորվել է 12 դասային աստիճան, որոնցից 4-ը զբաղեցրած պաշտոնի համար նախատեսված քաղ ծառայության դասային աստիճանից ավելի բարձր դասային աստիճան։ Աշխատակազմի 93 քաղ ծառայողներ ունեն ավելի բարձր դասային աստիճան, 1 քաղ ծառայողի դեռևս չի շնորվել դասային աստիճան։ Գրանցվել է 2 կարգապահական տուժ, իսկ խրախուսանքներ չեն գրանցվել։ Մինչև 1 տարով երկարացվել է 3 քաղաքացիական ծառայողների պաշտոնավարման ժամկետը։ Աշխատանքի ընդունվել 12 քաղ ծառայող և 1 պայմանագրային աշխատակից։ Աշխատանքից ազատվել է 10 աշխատող։ 2015 թվականին բաժնի կողմից ընդհանուր առմամբ նախապատրաստվել է Լոռու մարզպետի որոշումների 67, Լոռու մարզպետի կարգադրությունների 293, Լոռու մարզպետանի աշխատակազմի ղեկավարի հրամանների 343 նախագիծ և գործուղման 431 թերթիկ։ Արտաշես Ադլոյանը տեղեկացրեց, որ 2016 թվականի ընթացքում նախատեսվում է իրականացնել քաղաքացիական ծառայության պաշտոնյաների գնահատման նոր համակարգի ներդրման գործընթացը, վերանայել աշխատակազմի քաղաքացիական ծառայողների պաշտոնյաների խմբի համապատասխանությունը գործող պաշտոնյաների անձնագրերով իրականացնող գործառույթներին։ Արթուրն Ալբանդյանը շնորհակալություն հայտնեց տարվա ընթացքում բաժնի կողմից կատարած աշխատանքներից, հույս հայտնելով, որ նույնպիսի պատասխանատվությամբ աշխատանքներ կտարվեն նաև 2016-ին։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շնորհակալ ենք թողարկումը։ Լոռու մարզպետանի զարգացման ծրագրերի և վերլուծության բաժինը ևս տարեկան հաշվետվությամբ է ներկայացել։ Մարզպետը հաշվետվությունը լսելուց հետո տվել է հստակ հանձնարարական բացթողումներ, ձեռքբերումներ ու հեռանկարային ծրագրեր։ Այս և այլ մանրամասները տեսանյութում են։
Լոռու մարզպետարանի նիստերի դահլիճում քննարկման սեղանի շուրջ զարգացման ծրագրերի եւ վերլուծության բաժնի տարեկան հաշվետվությունն է 14-17 թվականներին մարզի զարգացման ծրագիր, հաշվետվությունները ըստ բաժնի գործառույթների, փոքր եւ միջին ձեռնարկատիրության զարգացման ծրագրեր, տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտ, տեղեկատվական համակարգերի ու զբոսաշրջության նախագծեր։ Բաժնի պետը կետարկետ մարզի ղեկավարին է ներկայացնում 2015-ի բաժնի կատարած աշխատանքները։ Զարգացման ծրագրերի եւ վերլուծության բաժնի կողմից Լոռու մարզի արդյունաբերության ոլորտի աշխատանքների վերաբերյալ երամսյակային վերլուծությունների մշակում եւ ներկայացնում մարզպետին Հայաստանի Հանրապետության Լոռու մարզի տեղական ինքնակառավարման մարմինների կողմից առևտրի, հանրային սննդի ու կենցաղային ծառայությունների ոլորտում հսկողության եւ գիսամյակային ու տարեկան հաշվետվության մշակում ու ներկայացնում Հայաստանի Հանրապետության տեղական կառավարման եւ արտակարգ իրավիճակների նախարարությանը առևտրի սպասարկման ոլորտում Հայաստանի Հանրապետության Լոռու մարզպետի կողմից 2015 թվականին կատարվող վարչական հսկողության իրականացում Լոռու մարզում տարվա ընթացքում բարերարների, սփյուռքահայ համայնքների, կառույցների, կազմակերպությունների կամ անհատների մասնակցությամբ իրականացված միջոցառումների, ծրագրերի կամ այլ աշխատանքների վերաբերյալ տեղեկատվության հավաքագրում եւ ներկայացում Հայաստանի Հանրապետության սփյուռքի նախարարությանը արտաքին կապերի ու միջազգային համագործակցության բնագավառի տարեկան աշխատանքների 2016-ի պլանի ու ընթացիկ տարվա իրականացված աշխատանքների վերաբերյալ հաշվետվությունների մշակում ու ներկայացնում արտգործ նախարարություն։ Բաժինն արված աշխատանքները ներկայացնում է մարզի ղեկավարին։ Տարին տեխնոլոգիականներ այս առումով հեռանկարային ծրագրերն իրականացվել Հայաստանի Հանրապետության կառավարության նախաձեռնությամբ եւ ձեռնարկատիրությունների ինկուբատոր հիմնադրամի կողմից։ Եվ այդ ծրագրերում երիտասարդների եւ դպրոցականների ներգրավվածություն ապահովելու ուղղությամբ։ Այս մասով հնարավորություն ունեմ, որ ցանկացած ոլորտի վերաբերող դրամաշնորհային ծրագրերի վերաբերյալ դրանք են ներմուծությունները, թե ուղղակի դասընթացներ, մարզի ոչ միայն Վանաձոր համայնքներ գրաված լինի, այլ մյուս համայնքներ են գրաված լինել, իրազեկման ապահովումը։ Բաժին իրականացրել է նաև Հայաստանի մանուկների հիմնադրամի կողմից նախաձեռնված Smart կենտրոնի ստեղծման աշխատանքները, որոշակի աշխատանքներ են տարվել երիտասարդների ու դպրոցականների ներգրավվածությունը ապահովելու տարբեր տիպի նորարարական դրամաշնորհային մրցույթներին եւ ֆորումներին, ուսուցողական դասընթացների կազմակերպման ուղղությամբ եւս քայլեր ձեռնարկվել են։ Բաժինն աշխատել ու լայնածավալ ծրագրեր իրականացրել է նաև փոքր եւ միջին ձեռնարկատիրության զարգացման ոլորտում։ Միջազգային կազմակերպությունների հետ, դա ՅՈՒՆԻԴՕ-ի ՄԱԿ-ի արդյունաբերական հիմնադրամն է, որի ղեկավարման խորհրդում ենք նաև։ Վերջին երկու տարվա ընթացքում 6 գործարանների 10 ընթացքների արդյունքում լավագույն բիզնես ծրագրեր ֆինանսավորվել է 100 միլիոն դրամ ֆարկավորում ստացել։ Այս մասով առաջարկություն ունեմ, մենք մեր համագործակցությունը ես համանում բավական ինքույն ծառայությունների հետ այս տարի նախատեսում ենք ավելի լավ համագործակցություն կապ պահել մարզպետարան, ՊՄԾ գրասենյակ, համայնքներ, ՊՄԾ սուբյեկտների հետ, ինչպես նաև հետևողական աշխատանք էկոնոմիկայի նախարարությունը ուղարկված ներդրումային ծրագրերի առաջարկների ուղղությամբ, որտեղ ծրագրերը ուղարկվել են եւ արդյունքը չենք ստացել, ես համարում եմ, որ դա թերի է ստացվում։ Եվ առաջարկություն, որ նախատեսվող զարգացման հիմնադրամի համար, Լոռու զարգացման հիմնադրամի համար բիզնես ծրագրային առաջարկություններ պատրաստել փաթեթ հիմնադրամը ստեղծելու մենք անմիջապես կարողանում ենք ներկայացնել։ Մարզի ղեկավարը հաշվետվությունը լսելուց հետո հանդես եկավ նկատառումներով. 2016-ին լուրջ աշխատանքներ պետք է իրականացնել հատկապես փոքր եւ միջին բիզնեսի զարգացման առումով։ Փոքր ու միջին բիզնեսի նկատմամբ հավատն է պետք վերականգնել, ասում են Ալբանդյանը, հատկապես որ պետության կողմից լուրջ ծրագրեր են իրականացվում։ Այս մասով բաժինը լուրջ աշխատանքներ անելու մեր սեվակի հետ ես այնպես չի որնել նոր համագործակցում եմ եւ այդ վայրը, առավել եվս երկու կողմն է պատրաստական, բայց սա ուծ տեղի չի շարժում։ Կարել եմ նստել ու համատեղ քննարկել, լավ ինչ չենք այնպես անում, որ մեր ցանկալի արդյունքի չեն կարողանում ասել։ Հիմա սրվակի աշխատանքների մեջ եթե աշխատություն ներկայացնի, ես գիտեմ, որ մարզի կտրվածքով այս առումով լուրջ աշխատանք կա, մի քանի կարևոր ծրագրեր, որ պետք է շարունակվեն նաև 16-ին, բայց ես համոզված եմ, որ ոչ սևակին, ոչ մեր բաժնին այս տեմպերը չեն գովազդի։
Եվ եթե մենք անդադար խոսում ենք փոքր միջի բիզնեսի զարգացում, լրատվությունը ինձ անդադար հարցնում է. Բանաձորի տնտեսության զարգացումը ոչ թե տեսնում։ Մենք էլ անդադար ասում ենք փոքր միջի բիզնեսի զարգացումը, տեսանելի չի այդ բիզնեսի զարգացումը, ես անգամ չեմ տեսնում։ Հա, ու վստահ եմ, որ դուք ինքն էլ դեռ չեք տեսնում։ Եվ այս առումով ես մինչև հաշվետվությունները հստակ հանձնարարական տվեցի, ասեցի, խոսելու եք կատարված աշխատանքների մասին, խոսելու եք բաց թողումների և ներդրումների մասին, խոսելու եք նաև 2016-17-ի մեր անելիքների մասին, այսինքն հատկապես ծրագրերի բաժինն այս առումով մարզի զարգացման ծրագրերի մասին պիտի ավելի շատ ներկայացնի։ Հաշվետվության ավարտին հնչեցին հարցեր, տրվեցին պատասխաններ։ Մարզպետը բաժնի կողմից իրականացած աշխատանքները գնահատեց բավարար և 2016-ին ավելի շատ սպասումների հույս հայտնեց։ Մարզպետի կողմից եղան նաև հանձնարարականներ Լոռու մարզպետանի զարգացման ծրագրերի և վերլուծության բաժնին։ Անետ Կապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Մարզկենտրոնում այսօր հացի գինը իջել է գործադրի հանձնարականից մինչև վանաձորյան խանութներ։ Որքան արժե հանապազորյա հացը 3 և որքան արժե այսօր, իմ գործընկերն է ուսումնասիրել պատկերը։ Կառավարության այս տարվա առաջին նիստում վարչապետ Հովիկ Աբրահամյանը տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովի նախագահ Արտակ Շաբոյանին հանձնարարել էր ներկայացնել վերջինիս ղեկավարած կառույցների դիտարկումները։ Արտակ Շաբոյանը վստահեցրել էր, որ առաջին անհրաժեշտության ապրանքները չեն թանկացել, ավելել էր նաև, որ կդուգանվեն այն տնտեսվարողները, որոնք անհարկի թանկացումներ կանեն։ Դեկտեմբեր ամսվա ընթացքում գների աճ չի արձանագրվել, գները կայուն են մնացել, ավելին որոշ ապրանքների գծով տարվա ընթացքում գների էական նվազում է արձանագրվել։ Մասնավորապես ալյուրի գները տարվա կտրվածքով նվազել են մինչև 30%-ով։ Կառավարության ղեկավարին զարմացրել էր, թե ինչպես կարող է ալյուրի գինը իջնել, իսկ հացինը ոչ։ Պարոն Շաբյան, 30% ալյուրի իջեցման բարագայում ինչու հացի գները չի իջնում։ Պարոն վարչապետ, հացի գները նույնպես նվազել են, տարվա 10%-ի չափով նվազել են, ամեն դեպքում հացի ոլորտում, հացի արտադրության ոլորտում կան հարյուրավոր, հազարավոր տնտեսվարողներ։ Վարչապետը հանձնարարել էր եւս մեկ անգամ ուսումնասիրել մեկ տասնակ խոշոր տնտեսվարողների գործունեությունը, թե ինչու ըստ այդմ չի նվազել հացի գինը։ Խոշոր մի քանիսի, մի մեկ տասնակին, ինչա խոշորներին եւս մեկ անգամ ուսումնասիրել, հասկանալ ինչու հավասարաչափ չի իջեցվել գները։ Հացի գինը Վանաձորում նվազեց կառավարության նիստից մեկ շաբաթ հետո։ Մարզկենտրոնում 540-ից 560 գրամ կշռող հացը նախկին 200 դրամի փոխարեն դարձել է 180 դրամ։ Քաղաքացիները մեծ մասամբ տեղյակ են հացի էժանացումից, ոմանք էլ մտածում են, որ դա ժամանակավոր բնույթ է կրում։ Երեք ճիշտ ասած, ես գնացի արդեն էժան։ Տեղյակ են, բայց մենք թխմենք։ 180 դրամ։ Ցմա դա փոփոխական է։ Այսպիսով Վանաձորի վաճառակետերում 540-ից 560 գրամանոց հացը էժանացել է 10-ից 20 դրամով, միջին արժեքը այժմ կազմում է 180 դրամ։ Վաչեմատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Լրահոսն այսպիսին էր, հարգելի հեռուստատողներ, տեղեկացնենք, որ շաբաթ հունվարի 23-ին Ֆորտունա Լոռու մարզային հեռուստատ ընկերությունը հաճելի անակնկալ է մատուցելու ֆուտբոլասեր մեր հեռուստատիտողներին և ժամը 19-ին եթերում է լինելու Մալագա Բարսելոնա խաղը։ Հետևեք Ֆորտունա մարզայինին, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում միայն բարի լուրեր։